Երեխայի մահվան ամենածանր օրերին, երբ ամբողջ գյուղը շրջապատում էր դաշտերը, աղոթում էր, որ փոքրիկ Տիգրանը շուտ գտնվի, երբ մարդիկ սրտադրոտ սպասում էին լուրերի, ամենադաժան իրականությունը արդեն գրանցված էր մի մարդու հոգում։ Մարդու, ում մասին Տիգրանը մտածում էր, այդ մարդը իմ պաշտպանն է։ Սակայն իրականում այդ մարդը պաշտպան չէր։ Այսօր մենք գիտենք, նա դարձել էր ամենասարսափելի վտանգը։ Ոչ անհայտ գայր, ոչ գիշատիչ, ոչ առևանգող, ոչ մութը։ Այլ մարդ, ով իր վրա ուներ հոր անունը, բայց հայր լինելը վաղուց իր մեջ մեռած էր։ ՆԳ-ն հայտնել է, նա խոստովանել է, որ խեղդել է իր 3 տարեկան որդուն։ Այն փոքրիկին, որը կյանքից ուրիշ ոչինչ չէր հասկանում, բացի սեր, խաղ եւ վստահություն։ Երբ փոքրիկ Տիգրան անհետացել էր, բոլորը մեղադրում էին անտառը, լճի ափերը, նույնիսկ գազաններին, բայց ով կարող էր պատկերացնել, որ ամենամութ գազանը քայլում էր գյուղի փողոցներով, մարդկանց աչքերին նայելով, մասնակցելով որոնումներին, ձևացնելով, թե ինքը հուսահատված է եւ կորցրել է երեխային։ Իսկ իրականում նա գիտեր, թե որտեղ էր երեխան։ Գիտեր, ինչ էր արել, ու կրում էր այդ գաղտնիքը նույն ձեռքերով, որոնցով խեղդել էր նրա մեղմ շնչառությունը։ Պատկերացնում եք, երեխան 3 տարեկան, կյանքը նոր էր բացվում նրա առաջ, խաղալիքները, հեքիաթները, մայրիկի ժպիտը։ Եվ հանկարծ սեփական հայրը մեկը, ում գրքին ամենաշատն էր վստահում, փոխարենը դարձավ երկաթե ջանք, ուժեղ, դաժան, անողոք սեղմում։ Ասում են, երբ մարդը խեղդամահ է լինում, վերջին բանը, որ զգում է, դա ահավոր վախն է։ Եվ այդ վախը Տիգրանը տեսել է հոր աչքերում։ Որքան զզվություն է պետք, որքան մարդկայնության բացակայություն, որպեսի 3 տարեկան երեխայի տնքոցը քեզ չկանգնեցնի, որպեսի դու ավելի ուժեղ սեղմես, ավելի ուժեղ, մինչև լռի այդ փոքրիկի աշխարհը։ Երբ նա ընկավ գետին, երբ կյանքը լքեց այդ փոքր մարմինը, հայրը ոչ թե խելագարեց, չգոռաց, չփորձեց փրկել նրան, նա պարզապես կանգնեց, սառնարյուն, եւ մտածեց, ինչպես թաքցնել իր արածը։ Այդ պահին նա այլևս հայր չէր, այդ պահին նա մարդ էլ չէր։ Նա դարձել էր ինչ որ բան, որ բառ չունի։ Նույնիսկ հրեշ բառը մեղմ է այդչափ դավաճանության համար։ Սպանել մի երեխա դա սարսափ է, բայց սպանել քո երեխային դա մի բան է, որից երկինքը պետք է տրաքի։ Գյուղը շնչալցուկ կանգնեց, երբ իմացան հայրը խոստովանել է։ Բոլորն իրենց բռունցքները սեղմեցին։ Որոշների աչքերը լցվեցին արյամբ, որովհետև սա ոչ միայն հանցագործություն է, սա դավաճանություն է մարդկությանը։ Հարաբերության ամենասուրբ անվանը հայր հասցված գարշահոտ խարան, երբ մարդիկ գնում էին տուն ու համբուրում իրենց երեխաներին, մեկ ուրիշ երեխա հողի տակից չէր վերադառնալու։ Մի երեխա, որի միակ մեղքը այն էր, որ նա վստահել էր թշնամուն, ով իրեն կոչում էր պապա։ Բայց պատմությունը սրանով չի ավարտվում։ Ճշմարտության ամենասև պահերը դեռ սպասում են, որ մենք բացենք դրանք եւ տեսնենք, թե ինչքան խոր է այս նողկանքը։ Երբ նա սպանեց իր երեխային, նա ոչ մի վայրկյան չկանգնեց մտածելու, իսկ ով է հիմա փրկելու իմ որդուն ինձանից։ Ոչ մի մեղք, ոչ մի խղճի խայտ, ոչ մի արցունք։ Նա վերցրեց այդ փոքր մարմինը, այն նույն ձեռքերով, որոնցով պիտի բարձրացներ տաք կապույտ երկնքի տակ խաղալիք ցույց տալու համար։ Այժմ այդ ձեռքերը դարձան մահվան գործիք։ Նա սկսեց քայլել, հեռանալով վայրից, հեռանալով իր արարքի ճիչերից, եւ միաժամանակ փորձում էր խաբել աշխարհին։ Վերցրեց որդու մարմինը եւ տարավ այնտեղ, որտեղ կարծում էր երբեք չեն գտնի։ Դաշտերում, խոտերի մեջ, այնտեղ, որտեղ շունչը միանում է քամուն ու կորուն։ Երբ նա նետում էր իր որդուն, նույնիսկ այդ պահին չէր դողում։ Նա պարզապես թողեց։ Ոչ մի վերջին հայացք, ոչ մի դիմում ներելու։ Նա արդեն անցել էր մի սահման, որից վերադառնալ չի լինում։ Եվ այնուհետ նա վերադարձավ գյուղ։ Այն նույն, որով մի օր որդուն քաշ էր տալիս ուսերին, կամ ձեռքով բռնած, տանում էր խաղալու։ Այս անգամ նա միայնակ էր, բայց չէր տանջվում։ Նա փորձում էր մտքում հորինել մի սուտ, որը պիտի համոզեր բոլորին, ինքը անմեղ է։ Եվ նա խաղաց այդ հաջողական դերասանությունը։ Գյուղացիներին ասած բառեր, որոնք պիտի հնչեին սարսափված հոր շուրթերից։ Նա կանգնեց մարդկանց կողքին, կռացավ, նայեց գետնին, մետաղական ձայնով մոմբլին անելով իր սուտը, Տիգրանն անհետացել է։ Չգիտեմ ուր է, բայց մի բան նա չգիտեր, երբ մարդկությունը կուրանում է, Աստված երբեք չի կուրանում։ Երբ մարդիկ չգիտեն, հողը գիտի։ Երբ աչքերը սառն են, հողը տաք է, նա կպատմի։ Տիգրանին գտան։ Մի փոքրիկ մարմին, փոքրիկ խոնարհված մոտիկը դեպի երկինք, ասես ուզում էր հարցնել, ինչու իմ կյանքը ավարտվեց հենց հիմա։ Երբ հողից դուրս բերեցին այդ մարմինը, աշխարհը պայթեց լռության մեջ։ Ոչ ոք չէր հավատում։
Ոչ ոք չէր ուզում հավատալ, որ երեխան սպանվել է սեփական հոր կողմից։ Բայց երբ ՆԳՆ-ի աշխատակիցները մոտեցան հորը, երբ նրանք սկսեցին հարցնել, երբ առաջին անգամ իր աչքերը տեսան մարդկանց աչքերի մեջ ճշմարտության պահանջը, նրա սուտը սկսեց փշրվել։ Սկզբում նա փորձեց խուսափել, թաքնվել մառախուղի մեջ, բայց ճշմարտությունն ավելի հաստատակամ է, քան նրա հոգու թևերը, եւ վերջապես նա խոստովանեց. «Այո, ես խեղդել եմ իմ երեխային»։ Որքան սառն է այդ այոն, որքան սպանիչ է այդ խոստովանությունը, որքան տգև է այն շուրթերին, որոնց վրա երբևէ հնչել է Տիգրան ջան։ Երկիրը տեսել է պատերազմ, տեսել է թշնամիների կրակ, տեսել է ցավ ու հարկավորություններ, բայց այսուհետև պիտի խոստովանի. եղած ամենավտանգավոր թշնամին երբեմն քուն է մտնում մեր սեփական տան մեջ։ Ինչպես կարող էր մի հայր, ով պիտի լիներ առաջին պահապանը, դառնալ սպանողը։ Արդյոք նա մտածեց, ինչ կզգա փոքրիկը վերջին վայրկյաններին։ Արդյոք նա լսեց երեխայի անհասկանալի բողոքը, որովհետև 3 տարեկան երեխան չի ասում խնդրում եմ, նրա աչքերը խոսում են, եւ այդ աչքերը նրան նայեցին ուղիղ հոգու մեջ, եւ ոչինչ չարթնացավ։ Ոչ մի լույս, միայն մութ, որ խժռեց ամեն բան։ Այս երկրի հոգին այսօր ծանր է, ինչպես մոխրի տակ մնացած քարեր, բայց մի բան մենք բոլորս հասկացել ենք. Տիգրանը մահացավ ոչ թե մենակ, այլ դավաճանված հոր կողմից, դավաճանված աշխարհի կողմից, որը չտեսավ ժամանակին, որ իր կողքին թաքնված էր մարդակերպ մահը։ Սա պատմություն չէ, որը կարելի է 3 օրում մոռանալ։ Սա վերք է, որը չի սպիանալու։ Մենք պարտավոր ենք անուն հանել, պարտավոր ենք գոռալ, պարտավոր ենք դատել մինչև վերջին ճիչը լռի, որ նման բան այլևս երբեք չկրկնվի։ Տիգրանը կվերադառնա մեր խոսքերի, մեր լացերի, մեր արդարացի ցասման մեջ։ Նա կլինի այն ուժը, որ կթելադրի արդարություն։ Հոր աչքերը, երբ նա կանգնեց ՆԳՆ-ի աշխատակիցների առաջ, այլևս մարդկանց աչքեր չէին։ Դրանք դարձել էին մութ լիճ, որտեղ հանգչում էր իր կատարած դաժանությունը։ Նրա բերանը խոսեց, բայց ոչ մի բառ երբեք չէր կարող արդարացնել այն, ինչ արեց։ Նա խոստովանեց ոչ որպես հայր, այլ որպես մարդ, որ կորցրել է բոլոր մարդկային սահմանները, բոլոր խղճի զգացողությունները, երեխայի փոքրիկ ձեռքերը, որ հանկարծ լուր մնացին, ողջ գյուղի սրտերը պատեցին դավաճանության արյունով։ Աղջիկներն ու տղաները, մայրերը ու հայրերը բոլորը զգացին, թե ինչ խոր է մարդկային հրեշի անկումը։ Ինչքան ցինիկ պետք է լինի մարդը, որպեսզի մերժի ամենակարևորին, սեփական որդուն, նրա կյանքի ճիչը լսելով։ Գյուղի փողոցներում, դաշտերի միջով մարդիկ խոսում էին մեկ մասին՝ դաժան հոր մասին։ Նրանք ցնցված էին, ինչպես կարող է մարդ լինել միաժամանակ ընտանիքի մաս, սիրող, պաշտպան եւ միաժամանակ դառնալ մահ իր սեփական զավակի համար։ Արդյոք կարելի է որևէ բառ գտնել, որը նկարագրի այդ հակասությունը։ Ոչ մի բառ, ոչ մի բառարան, միայն լռություն, ցասում ու սարսափ։ ՆԳՆ-ն, իրավապահները, փորձագետները բոլորը կանգնած էին այնտեղ, ուր մի փոքրիկ կյանք փոխվեց աշխարհից։ Հիմա նրանք վկայություններ էին լսում, փաստեր էին հավաքում, ամեն մի մանրուք ճշտում, որպեսզի արդարությունը հասնի։ Բայց մարդկանց աչքերի առջև, աչքեր, որոնք տեսել էին այդ հանցագործությունը, մի բան արդեն անվերադարձ էր։ Սիրտն էր արդեն խոցված։ Արդարության պահանջը ծագած էր ամեն մի բնակչի ներսում, ամեն մի հայացքում, ամեն մի լացից։ Եթե դու լսում ես այս խոսքերը, հիշիր, մենք բոլորս պատասխանատու ենք։ Մենք բոլորս պետք է աշխատենք, որպեսզի նման ողբերգությունը մնա միայն հիշողություն եւ ոչ երբեք կրկնվի։ Մենք մեծ ենք միայն մեր այն դեպքում, երբ կարող ենք պաշտպանել ամենափոքրին։